Այն ընկերությունները, որոնք գործելու են, կառուցելու են, ինչ որ դերակատարություն են ունենալու TRIPP-ում, կարող է 60% մասնաբաժին ունենան ադրբեջանական, թուրքական կամ այլ։ Սրա մասին ի՞նչ կասեք։ Ընդհանրապես, այսպիսի որևէ ազդեցություն մասին դուք մտածում եք, սա կանխարգելելու համար որևէ քայլ ձեռնարկում եք։ Եւ երկրորդ հարցը։ Ընդամենը մի քանի ժամ առաջ Հետք լրատվականը գաղտնազերծեց փաստաթղթեր Ադրբեջանի նախագահի աշխատակազմից արտահոսած, որը վկայում էր նրա մասին, որ Արևմտյան Ադրբեջան ՀԿ-ն ուղիղ ֆինանսավորվում է Ադրբեջանի նախագահի աշխատակազմի կողմից։ 4 պայմանագրեր են արտահոսել, որոնք ցույց են տալիս, որ եւ նարատիվները, եւ միջոցառումների կազմակերպման հարցերը լուծում է Ադրբեջանի նախագահի աշխատակազմը։ Հիմա դուք գալիս եք ստեղ, ինչ որ անպատասխանատու հայտարարություններ եք անում, այդ ամեն ինչից անդին կարո՞ք պատասխանեք, այս վտանգները կանխելու համար ինչ եք անում, ընդհանրապես որևէ բան անում եք, թե ոչ։